արենային ապահովվածություն, ինքնավարության մագարտակ ապահովվածությունը եւ ամենակարևորը ծորենի խնդիրը, որ մենք միշտ ասել ենք ու ես հիմա կրկնում եմ։ Ուրեմն ես բազմիցս ասել եմ, որ ծորենի հետ կապված աշնանացան ծորելը հարավել եւս ունեմ օպերատիվ տվյալներ դերևս անցած տարվանից, որ անցած տարվա աշնանը, որ այս տարվա բերքի համար կատարվելա ցանկ, ցածր է։ Ու ասել եմ, բավականին լուրջ ցածր է։ Շատերը մտածում էին, այս է որոշ անգամ իմ օպերատիվ տվյալները նորմալ ԱՎՑ-ի հրապարակումներին համապատասխան մարդ են, մի քանի հազար այս կոմ այն կոմը չի խանգարի։ Եվ տեսեք, եթե 2022 թվականի աշնանը կատարվել էր 71400 հեկտար ըստ ԱՎՑ-ի տվյալների, այսինքն 2023 թվականի բերք, եւ 2023 թվականի արդեն իսկ 3 գիշեր իրենց հրապարակած թվերով եղելա ծորենի բերկատվությունը միջինը 25.5-18 ցետներ հեկտար եւ համախառն բերքը կազմելա շուրջ 177000 տոննա։ Թում 177000 տոննա։ Թվում է թե ամեն ինչ նորմալ է, բայց մինչև ցանկը ավարտելը, որ անդրադառնամ 23 թվականի արդեն աշնանը կատարած, որ ես 2024 թվականին հիմա հնձում եմ, ժողովուրդ, ես չէ, իմ օպերատիվ թվերը ավելի վատ են, բայց փորձեմ ԱՎՑ-ի պաշտոնական հրապարակածը հնչեցնեմ։ Խոսքը 56500 հեկտար կատարած աշնանացանի մասին է։ 56500, արդեն շուրջ 13, չէ, 14, 15000 հեկտարով պակաս։ Հիմա ապավության տեսանկյունից, եթե 23 թվականը հրապարակել են ինքնաբավության տոկոսը ապավության ծորենի գծով 27.9 տոկոս, այսինքն 24-22 թվականը 2% իբր ապահովված են, բայց 25.5 ցետներ հեկտար միջին բերք Հայաստանում չի գրանցվել 23 թվականին օպերատիվ տվյալներով, կարան գյուղ-գյուղ տուն-տուն մտնեն ստուգեն, լավ, գլուխը պատին, ընդունենք, որ այդ ձև ա եղել։ Հիմա ավելի խայտառակթիվ, 2023 թվականին Հայաստանի Հանրապետություն ներկրվել է ծորեն 465000 տոննա, այսինքն 22 թվականին եթե 441000 տոննա էր, այսինքն 24000 տոննայով ներկրումը ավելացել է Հայաստանի Հանրապետություն անցած տարի։ Այն դեպքում, երբ որ ցանկերը 71.4 էր, բերքն է 25.5։ Հիմա մյուս խայտարակությունը, ժողովուրդ, ոչ միշտ ասել է, եթե 2022 թվականին ծորենի կորուստը տվել են 35700 տոննա պահեսներից իբրև կորած, անասնակերի համար 105000 տոննա եւ արտահանում գրեթե 13000 տոննա, 23 թվականին ինչ են արել, որ կորուստը ոչ թե դաշտից, արդեն բերկավակից հետո, որ 177000 տոննա ֆիքսել են, կորուստը 22 թվականի համեմատ ավելացել է 10000 տոննայով։ Իբրև թե կորել է, այսինքն դարել է կորուստը 45600 տոննա։ Ես է թվել են չեցնում եմ, անասնակ է։ Այսինքն 177000-ից եթե 45600-ը հաշվեք, այսինքն 1/4 մասը կորել է։ Ահա, հիմա գանք, հետո անասնակերինը դարել է 117500 տոննա,
բայց անասնագրքականը պակասել է, այսա կասել։ Ու արտահանումը իջացրել են 4400 տոննա։ Երեկ ես ազնվորեն եմ ասում, թվեր էի տեսել մտահոգիչ, փորձեցի ճշտել համապատասխան ծառայությունից, որպես հասկանայի, որ ձեր ասած ինչա տեղի ունեցել։ Ես մոտապես գիտեի, ասի փորձեն, որ չէ, այդ ուրիշ խնդիրը։ Ուրեմն, ինչա տեղի ունեցել։ Իմ հարցին, որ մտածի, գուցե տպագրական սխալ է, տեխնիկական սխալ է, անկեղծ եմ ասում, կուրախանա, եթե ասեն, այո, տպագրական սխալը չեմ թաքցնում, կուղեն չի հրապարակի։ Եվ մի տեղ էլ դեռ չէին հրապարակել, երեկ մինչև կեսօր, ասի երևի գաղտնության մասին օրենքի հետ կապված, որոշել են պարենային ապահովության գծով հացը, ցորենը, որ մենք պատերազմով երկիր են չհրապարակեն։ Չէ, հետո փաստորեն մեկ այլ բան ճշգրտում։ Խնդիրը, ես որ բարձրացրեցի կոնկրետ 35700 տոննա կորուստը, հլի 45700-ը չեն տեսել, որտեղ որվա վերջին են հրապարակել պաշտոնապես, այս թիվը գիշերն են տեսել, չեմ թաքցնում։ 35700-ը պատճառաբանումն է ուզում, ու մեկ էլ ասում է, դա միջազգային ընդհանուր բավականին պատասխանատու սովորական աշխատող չէ, ասում են դա միջազգայինորեն ՖԱՕ-ի գյուղատնտեսության պարենի միջազգային կազմակերպության կողմից մեթոդաբանություն է, որ հաշվում են կորուստը։ Ժողովուրդ, դուք պատկերացնում եք աշխարհի գործակիցը, այսինքն որ ցորենը տեղափոխության ժամանակ տանկերներ են կործանվում, սուզվում, վագոնների հետ կաված խնդիր կա, պատերազմի ռմբակոծության արդյունքում ինչ-որ կորուստներ ոչ դաշտից ասեն, փոխադրումից կամ պահեստավորումից, այդ գործակիցը ոչ ավել, ոչ պակաս բերե դրել են մեր խեղճ ու կրակ երկրի 2 կիլո արտադրած ցորենի վրա, և ես իրանց էլ ասեցի, զուտ այս մեր Հայաստանի Հանրապետության արտադրած ցորենի չափ երևի այն վագոնների տակը, որ ավլում են, այդքան ցորեն Ռուսաստանում լինում է, չի կարա տես բան լինի։ Հասկանում եք, պարնային ապահովության տեսանկյունից մենք տոկոսների կրիվ ենք տալիս, բերքի կրիվ ենք տալիս, ու այսօր մենք ունենք այս ցավալի պատմությունը։ Հիմա 2024 թվակ, այդ ձեր ասած աղետը, 2024 թվականինը, որ պետք է հրապարակեն հաջորդ տարի այս ժամանակահատվածում, շատ ավելի վատ է լինելու։ Ասեք ինչի, ձեր բարձրացրած այդ կրծող, մկնանման կրծողների հետ կապված խնդիրը այս տարի շատ ուժեղ է։ Այսինքն 2023 թվականին պիկ չի գրանցվել, կարկտահարության մեծ դեպքեր չի եղել, ոչ էլ ամփոփը ներկայացրել են, իմ մոտ օպերացիա կա, իսկ այս տարի ոչ միայն 10,000 հեկտարով պակասել է ցորենի ցանկատարածները ըստ իրենց հրապարակած փաստացի, պլյուս բերքը հաստատ այդ կանչի 25.5-ից, որովհետև և ծախման փուլում ծաղկավիժման խնդիրներ են դիցվել, Շիրակի մարզում գեղարքն ունիքում, այսինքն հատիկը չի ձևավորվել, հասկը ձևավորվել է, հատիկը չի ձևավորվել, դա բերքին տանուր ցետների վրա հեկտարի ազդելու է, պլյուս մկնանման կրծողների հասցրած վնասը, ժողովուրդ, անձամբ ես գնացել եմ մի քանի տեղ, տեսել եմ իմ աշխատանքային պրակտիկայում, թեկուցի մանկություններ գումարեմ, ես նման բան Հայաստանի Հանրապետությունում չեմ տեսել, որ կոմբայնը մոտենա դաշտին հնձելու, նման դեպք եղել է, որ կարկտարությունից հետո չեն հնձել, բայց որ պետք կոմբայնը մոտենար դաշտ արտին, ավելի ճիշտ, որ հնձի կոմբայնավար ու արտատեր իրար հետ խոսում են, ասում են մեջ չկա, մուկը լրիվ, այն բարով ասեմ, փրտելա, ինչը հնձեմ։ Հիմա բերքի տեսանկյունից սա աղետ է, իսկ կառավարության գործունեության հետ կապված, տեսեք հերթով կապելով գնանք իրար, երբ որ 2000
21 թվականին, 20-21 այդ թվականներին, երբ որ եղել է մկնանման կրծողների և մորեխների մոնիտորինգ, որ իրանց այսօր միակ գործող պուակներից մեկն է, որ իբրև թե խորհրդատվություն է տալիս ծրագրերի գծով, 215,000 հեկտար մոնիտորինգ պետք անեն ընդհանուր հանրապետությունում, բազմամյա տնկարկներ և վարելահողեր, որպեսզի այդ մոնիտորինգի արդյունքում տեսնեն բարակվածության աստիճանը, որ պետությունը անձինս այդ գերատեսչության իրականացներ համապատասխան ծրագիր։ Այն որ հաջորդ տարի 2022 թվականին իջացրել էին 215,000-ը մոնիտորինգի թիվը, 53,000 ամբողջ հանրապետությունում, ժողովուրդ, ինքնին խոսում է։ Այսինքն 215,000 մոնիտորինգ են անում, տեսնում են մկներով վարակվածության աստիճանը բարձր է, 50%-ից ավել է։ Իսկ փոխանակ միջոցներ ձեռնարկեն, մոնիտորինգն ավելի ուժեղացնեն, ճշգրտեն և պայքար տանեն դրա դեմ, հակառակը պակասացրել են։ Եվ անցած տարվա մեր անընդհատ բարձրացրած խնդիրներից նախանձը, որ նման բան չի կարելի, 2023 թվականին թիվը բարձրացրել են, նորից տարել են դեպի 217-215,000 մոնիտորինգը։ Եվ այդ մոնիտորինգի արդյունքներում, որ տվել են, տեսել են, որ մկներով վարակվածության աստիճանը այգիներում մոտենում է 72%-ի, իսկ վարելահողերում 60%-ը անցնում է։ Փոխանակ գիշերը չքներ ծրագիր իրականացնել, որ ամբողջ հանրապետության կտրվածքով ոչ միայն այգիներում, ցանկատարածներում մկնանման կրծողների դեմ պայքար անեն, հենց մորեխները թողենք մի կողմ, որ բուֆերային գոտիներն էլ են, դաշտամիջյան, միջակներն էլ հետը, որ հիմնականում ընդեղ են բուն դնում, բայց ընդեղ բները չեն ուսումնասիրել, հետ էլ որ ուսումնասեն ավելի բարձր է լինելու, հետ էլ պրակտիկայից լինելով ասա, ոչ մի միջոցառում չեն արել, և հետևանքը ձեր ասած, այսօր դաշտերը մկները վնաս են տվել։